Խորհրդարանական Թեկիսը նախագահական 2015 թվականի սահմանադրական փոփոխություններից հետո մայր օրենքի շուրջ վեճերի հիմնական մասը պտտվում էր երկրի կառավարման համակարգի շուրջ։ Վեճը հանգուցալուծված է։ Սահմանադրական բարեփոխումների խորհուրդը քննարկել եւ քվեարկությամբ հաստատել է։ Հայաստանը կշարունակի մնալ խորհրդարանական կառավարման երկիր։ Ներկայումս կառավարման մոդելը բարելավելու իշխանություն, ընդդիմություն, ազգային ժողով, կառավարություն, հակակշիռների ավելի լավ մեխանիզմներ ստեղծելու վերաբերյալ քննարկումներն են, ասաց օրենսդրության զարգացման եւ իրավական հետազոտությունների կենտրոնի տնօրենը։ Տիգրան Դադունցը նշեց, դեռևս քննարկում են կայուն մեծամասնության սկզբունքը թողնել, թե ոչ։ Եթե պատկերացնենք, չգիտեմ, հրաժարվում ենք կայուն խորհրդարանական մեծամասնության սկզբունքից, ինչը ենթադրում է, որ պետք է միշտ տրվեն բոնուսային մանդատներ, որպեսզի իշխանությունը լինի 50+% հա, կայուն մեծամասնություն։ Եթե այդ սկզբունքից հրաժարվում ենք, ստացվում է լրիվ փոխվում են խաղի կանոնները, լրիվ նոր մեխանիզմներ են պետք։ Օրինակ, կարող է այնպիսի իրավիճակ լինել, ենթադրենք, որ ձևավորվի փոքրամասնության կառավարություն, եւ որևէ մեկը չի ստանում մեծամասնություն ազգային ժողովում, հա։ Այս լուծումները դեռ պետք է շատ մանրամասն քննարկվեն։ Փոքրամասնության կառավարություն ձևավորելու երկու քննարկված մոդել կա այս պահին։ Վարչապետը ընտրվում առավել շատ ձայն ստացած տեխնացում կամ հանրապետության նախագահն է ազգային ժողովի առավել շատ պատգամավորների վստահությունը վայելող անձին նշանակում վարչապետ։ Դադունցը վստահեցրեց, վերջնական որոշում չկա։ Սահմանադրական բարեփոխումների խորհրդի նիստը կկայանա առաջիկա շաբաթներին, որտեղ էլ կքննարկվեն կիսատ մնացած այս եւ այլ հարցերը։ Խորհուրդն արդեն հաստատված որոշում ունի նախագահի լիազորությունների վերաբերյալ։ Նախատեսվում է օրենքի գերակայության, մշակութային եւ այլ արժեքների պաշտպանության առումով ավելի լայն լիազորություններ տալ, անհատականներում շնորելու իրավունք ընձեռել։ Ավելանալու են նաև քաղաքացիներին սահմանադրության վերապահվող իրավունքները։ Հիմա սահմանադրության երկրորդ գլխում կան մարդու հիմնական իրավունքներ, որոնցով անձունի անհատական իրավունք գնալու սահմանադրական դատարան, մարդու իրավունքների պաշտպանը կարող է դրանցով հանդես գալ սահմանադրական դատարանում եւ քաղաքացիների իրավունքները պաշտպանել, իսկ երրորդ գլխի հետ սոցիալ-տնտեսական մշակութային իրավունքներով այդ երաշխիքները չկան։ Եվ խորհուրդը որոշում է կայացրել վերանայել այս մոտեցումը եւ երրորդ գլխի այդ իրավունքները որոշակիորեն նաեւ համապատասխանեցնել այդ սահմանադրության երկրորդ գլխի հիմնական իրավունքներին եւ ազատություններին։ Որոշում կա նաեւ ինքնավար մարմինների կարգավիճակի վերանայման վերաբերյալ։ Մայր օրենքը ներկայումս սահմանում է, որ մրցակցության պաշտպանության, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովների նման ինքնավար մարմինները պետք է կոլեգիալ ստեղծվեն։ Խորհուրդը ըստ Դադունցի որոշել է համակարգն ավելի ճկուն դարձնել։ Հնարավորություն ստեղծվի, որ այդ ինքնավար մարմինները ձևավորվեն ոչ միայն հանձնաժողովային տեսքով, այլ կոլեգիալ, այլ որպես միասին։ Օրինակ, շատ երկներում կա այդ բիզնես ենթադրենք օմբուդսմենի ինստիտուտը, որ մեկ անձ, այսինքն ինչպես օրինակ մարդու իրավունքների պաշտպանը։ Սահմանադրական բարեփոխումների խորհուրդը հստակեցրել է նաև մեր իրավական համակարգում ինչտեղ պետք է ունենան վերպետական կազմակերպությունների իրավական ակտերը եւ միջազգային պայմանագրերը։ Պետական պաշտոնյա լինելու համար քաղաքացիության եւ Հայաստանում ապրելու ժամկետների վերաբերյալ կարգավորումները եւս քննարկվել են։ Խորհուրդը որոշել է հիմնականում, որ պահպանել սահմանադրությամբ նախատեսված քաղաքացիության նստակեցության ցենզերը, հաշվի առնելով տարբեր հանգամանքներ, հա, մեր աշխարհակաղակական իրողությունները, ներքին անվտանգությունը եւ այլ հարցեր, որպեսի որևէ արմատական վերանայում այս առումով չլինի, այլ որոշակի պաշտոնի առումով կարողանան վերանայումներ անել։ Սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի եւ խորհրդի օրակարգում երբեք չի քննարկվել մայր օրենքից Հայաստանի անկախության հռչակագրին հղումը հանելու հարցը, հստակ հատուկ շեշտեց Տիգրան Դադունցը։ Անդադարձավ նաեւ վարչապետի հայտարարությանը, որ Հայաստանի նոր սահմանադրություն է պետք, նշեց, որ հարցը խորհրդարանական, արտախորհրդանական ուժերից, քաղաքասարակությունից եւ անկախ մասնագետներից ձևավորված խորհուրդն առաջիկայում կքննարկի։ Խորհուրդը միշտ բովանդակային մասնակցել է, որոշումներ է կայացրել։ Հիմա դա կշարադրվի որպես նոր սահմանադրություն, թե սահմանադրության փոփոխություններ, շատ էական տարբերություն բովանդակային առումով չի լինելու։ Այստեղ ավելի շատ երևի սիմվոլիզմի, հա, գաղափարի արժեք ունի սա, հա, եթե գնում ենք նոր փոփոխությունների, դա ամրագրել նոր սահմանադրության տեսքով, այլ ոչ թե կրկին անգամ փոխել 1995 թվականի սահմանադրությունը։ Դեռևս հստակ չէ, թե սահմանադրության բարեփոխումների նախագիծը երբ վերջնական տեսքի կբերվի եւ կդրվի համաժողովրդական հանրաքվեի։ Անի Օհանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։